Lockheed SR-71 Magnishi եւ Blackbird թարգմանաբար Սև թռչուն մականունակարող ռազմական ամենազարգացած այս ուտանավը իր պատվավոր տեղն է այսօր զբաղեցնում Smithsonian հաստատության Stephen Woodward Hayes-ի կենտրոնում։ Մյուսները գտնվում են ԱՄՆ-ի տարբեր թանգարաններում, ինչպես օրինակ Blackbird Air Pack-ը Կալիֆոռնիայի Palmdale քաղաքի թանգարանում։ Bill Flanagan-ը նախկինում հետին նստատեղներ զբաղեցնում է SR-71 ուտանավում որպես հետախուզական համակարգի սպա։ SR-71 Blackbird ուտանավը կառուցեցին այն բանից հետո, երբ 1960 թվականին Խորհրդային Միության տարածքում կործանվեց կենտրոնական հետախուզական վարչության համար լրտեսություն իրականացնող Lockheed Martin-ի U-2 Magnishi ուտանավը։ Ակնհայտ էր, որ U-2 ուտանավը արդեն խոցելի էր, այդ պատճառով վարչությունը խնդրեց կառուցել ավելի արագընթաց ու ավելի մեծ բարձրություն վերցնող ուտանավ, որը այդպիսով դուրս կմնար ռադարների որսելիության ուղեցրից։ Օթային ուժերն էլ պահանջում էր, որ հետախուզական ուտանավը կրեր ավելի մեծ թվով զգայակներ, երբ U-2-ն ուներ լուսանկարահանող միայն մեկ խցիկ ու մեկ ձայնագրիչ։ Այդպես ծնվեց երկու տեղանոց SR-71-ը, որը ժամում հավաքում էր 3500 կիլոմետր արագություն, հասնում մինչև 26 կիլոմետր բարձրության։ Այն պրակտիկորեն անխոցելի էր ցամաքից արձակվող որևէ հրթիռի համար։ Դրանցից մեկը Լոս Անջելեսից դեպի Վաշինգտոն է հասել 64 րոպեի ընթացքում։ Ինչպես Ֆլանագանին Վարշավյան պակտի նրանախքին ծանոթներն են ասել, իրենք փաստորեն մի կարճ ժամանակ ռադարների վրա նկատել են Blackbird-ին, սակայն չեն հավատացել, որ որևէ օթանավ կարող էր այդքան արագ անցնել ռադարի էկրանի շրջանակի միջով ու այդքան արագ դուրս գալ։ Կոնգրեսում ու Պենտագոնում երկարուձիկ քննարկումներից հետո ի վերջո որոշվեց, որ SR-71 Magnishi հետախուզական օթանավերը պիտի անցնեն հանգստի։ Դա տեղի ունեցավ 1998 թվականին։ Այսօր նրանց փոխարինում են անօթաչու թռչող սարքերն ու արբանյակները, սակայն Blackbird-ը մինչ այսօր համարվում է ամենաարագընթաց ու ամենամեծ բարձրությունը վերցնող օթանավը աշխարհի պատմության մեջ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։